ապրել են գահթոջախտներում, հետո Սփյուռքում, հerrացել են հայրենիքից, բայց այնուամենայնիվ այն այն հայ են մնացել։ Հայ են մնացել, որովհետև այդ հույսը, որ հայրենիքը մի օր կրկին ոտքի եկանգնելու եղել, ու այս պայմաններում մենք ողագյորեն հանդգնում ենք ոչྨեն հանրապետություն ստեղծել։ Այլ մտածել, որ այդ հանրապետությունը քաղաքակիրթ պետություն պետք է դառնա։ Եթե որ դա բացակայում է, դու սկսում ես քո անհատականության մեջ փրկությունը տեսնել որովհետև քեզ հավաքականության մեջ միավորողը չկա։ Ոստի դու սկսում ես ծնել տարբեր երկրներում մարդկանց, որոնք իրենցով վառ անհատ են դառնում, քանի որ նրանց նպատակը հաջողության ձգտելն է։ Երբ որ մենք սկսել ենք կտրուկ մեր արտաքին քաղաքականության ուղեցիծը փոխել եւ սկսել ենք մտածել, որ հավաքական արևմուտքը կարողանալու է մեզ ապահովել ամեն ինչով։ Մius գոմիցэл ցայրահեղցան են գնացել հավաքական արևելքի այդ դեպքում ռուսաստանը որտար պետություն չի կարող ցանկանալ նպաստել ինչ որ մի պետության ստեղծման եթե ունի ընդեղ շահ անդային ռադիոյ եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն ռադիոհաղորդումն է։ Ինքնության տաղավարից կրկին ձեզ ողջունում եմ ես, Գագիկը եւ Նոեմին, ողջույն Նոեմի։ Ողջույն Գագիկ, մենք բարի հաղորդում եւ հետաքրքիր զրույց ենք ապահտում։ Վստահ են որ լավ հաղորդում է ստացվել, որովհետեւ այսօր յուրահատուկ հյուր ունենք։ Այսօր տաղավարում մենք փորձելու ենք քննել առաջին հանրապետության ստեղծման հիմնադրման պատճառները, հանգամանքները, փորձենք հասկանալ, ինչ դժվարությունների առաջ էր կանգnats առաջին հ Ես եկա պահը, որ ես պետք է ներկայացնեմ մեր հյուրին։ Այսօր տաղավարում մենք զրուցում ենք եւ զրուցելու ենք ԵՓՀ դոցենտ պատմական գիտությունների թեկնածու Մհեր Հովանեսյանի հետ։ Ողջույն Մհեր, հաճելի է ձեզ հյուրընկալել մեր տաղավարում։ Բարոյց եմ։ Շնորհակալություն, որ կրկին հյուրընկալվել եք մեզ, բայց մինչև առաջին հանրապետությանն անցնելը պիտի խնդրենք ինքնության մասին ձեր քարտիկը ասել։ Եվ առաջին հարցը այսպեսին է, որոնք են ըստ ձեզ մեր ինքնության 30-երը բարթ հարց եք տալիս, որովհետև ինքնությունը ինքնին շատ ցավալուն մի ես կասեի օվկյանոս է, որտեղ յուրաքանչյուր մի կաթիլ իր դերը եւ նշանակությունը ունի եւ իմաստը։ Բայց եթե փորձենք երեք հենասյունները ընդգծել կամ նշել, նախ դա մեր ազգային դիտարցությունն է, այն դիտարցությունը, որը մեզ հայը պատում։ Եվ այս դիտակցումը յուրաքանչյուրի մոտ տարբեր է։ Մեկի մոտ դակկրոնի միջոցով է կաֆո, ու, մյուսի մոտ parzapes հայերեն խոսելու իմաստով, երրորդի մոտ ուղագի գիտակցումն ունեն հայերենիքումը ապրում, չորրորդի մոտ ընդհանրապես աշխարհի ամենահեռավոր ցայրում լինելով այն ամենանինիվ գիտակցել որ ինքը հայ է։ Երկրորդ հայերենիքի արկայությունը անկախ նրանից թե թե հայերենիք ինչ չափերով է, որովհետև դա ամենախոշոր գիտակցումն է, որ մեր ինքնությունը ապահել է ոչ թե այսօր նույնիսկ երբ որ մենք խոսում ենք որ դասակ հայերը ապրել են գաղթօջախտներում, հետո Սփյուռքում, հեռացել են հայրենիքից, բայց այնուամենայնիվ հայ են այնիվ, հայեն մնացել։ Հայ են մնացել, որովհետև այդ հույսը, որ հայրենիքը մի օր գրքին ոդքի եկաննելու եղել է եւ արդարության համար պետք է նշենք որ չի էլ դա դثارել հայերենի կլինելուց որովհետեւ այնտեղ հայկական լույսը վարը միշտ մնացել անկախ ձեվաչափերից անկախ պետականության թե դիտաբետության տակ լինելուց եւ բնականաբար երրորդը այն հավաքական կերպարն է որին մենք հայ ենք անանում քանի դեռ այդ էթնիկ այդ միավորի լույսը պահող մարդկանց խումբը կա Ես համարում եմ, որ մեր ինքնությունը արկայլինելու, եւ եթե մենք կարողանանք այս 3 հասկացությունները միավորված ապահել, բնականաբար մենք կարողանալու ենք ոչ նաեւ մեր ինքնության հենասյունը անընդհատ ուժեղացնել եւ թարմացնել կամ հարստացնել, այն ամենով, ինչ որ մենք այսօր անվանում ենք հային ուղեկցող ինքնության, այսպես ասենք, բաղադրիչներ, որոնք տարբեր են, եւ ես կարկնում, որ որովհետեւ որ չի կարելի նույն հինգերորդ դարի հայ մարդու ինքնության գծերով ելնելով, ասել որ օրնակ հայ մարդու հետ քրիստոնեությունը ինքնության արժեք է կամ ելնել ասել, որ հայերեն խոսала կամ հայոց այբուբենը, որովհետև ցավոք սրտի կամ շատերի համար դա սովորական կարգայ դիտարկվет, բայց այնուամենայնիվ այն մենք այսօր ունենք հայ անունը գրող տարբեր մարտիկ, որոնք տարբեր հավատքի դեր մարդիկին, բայց քրիստոնեական արժեհամակարգի մեջ մնացող հիմնականում կամ ateistներ, սակայն ոչ ոքած լավ հայեր են, եւ մյուս կոմից էլ ունենք այլ ծայրահեղություն, որ ունենք շատ լավ քրիստոնյա հայեր, թվում է թե, բայց մեغمասած հեռվում իրենց հայրենիքի անկալումից եւ ինքնության անկալումից առհասարակ, ովքեր կարող են համակարտություն անել, ովքեր կարող են ինչ որ միջոցառման մասնակցել, իգացական հարօականքի բայց հայրենիքի կողքին չլինել կամ լինել այնքանով որքանով ես այսօր ոչ արեցի իմ 10 դոլարը եւ ես հագիստ կարող եմ քնել։ Բանավանցյան, այս դեպքում ձեր ասած երրորդ հիմնասյունը, որ հայ հավաքական կերպարն է, մենք ինչպես կկարողանանք ձևակերպել այդ հավաքական հային, ֆոտոռոբոտ կարո՞ղ ենք նրանից։ Հավաքական հայի կերպարը, տեսեք, əlli պետք է դեղորոշվենք առանձին օրինակներով որովհետև յուրաքանչյուր օրինակի մեջ կարելի է նման բան տեսնել օրինակ հավակական կերպարի արцоգ վիլյամ սարյան որը գրեթե երբեք հայերեն չի գրել բայց նրա ամբողջ ստեղծագործական գաղափարախոսությունը այն լեռներն են որի համար իր հոգևոր հայաստանի գաղափարներ դրված եղել թե հավակական կերպարի այն հայը որի անունը մոնտեմելկոնյան է և մարդ, որը որ, որոշակի տարիքում նոր սկսեց անկալել, ինչ է հայերեն, ինչ է հայերենիքը եւ այլն եւ ավելի նարեց քան շատերը, որ ծնված որից էին դա, կարծեք թե անկալու։ Դրա համար այստեղ ասել հավական մեկ կերպար չի կարող իդեալական հայաց դեղատոմսը լինել, որ ես ասեմ 1+1=2, բարզապես կարող եմ շատ մի պարս համեմատական տանել այն մարդու համար, ում սիրտը ցավում է եւ ուղերնել մտածում է հայրենիքի եւ հայրենակցի mass-ին, ինձ կարծիքով դա է հավակական հիկերբարը։ Շատ པարզ եթե փորձեմ հիմնավորեմ, որովհետեւ եթե, եթե այսօր մենք խոսում ենք հայ մարդու mass-ին փիլիսոփայական կատեգորիաների մեջ, ես կարծում եմ մենք ողոց արդեն պետք է այդ կատեգորիաներից հեռու անցնենք եւ իրականության, անկին ինչքան էլ այդ իրականությունը շատերի համար աղճատված լինի։ Հայ այն մարդն է, ով որ անկախ նրանից որտեղ էլ որ նա գապրի, իր հավակականության մեջ կփահի այդ երկու կարևոր հատկանիշները՝ մտածել, օրոգիշեր, չեմ ասում, բայց մտածել, մտահոգվել եւ քայլեր ձեռնարկել իր ինքնությունը իբրև հայ պահելու եւ իր հայրենիքը պահելու մասով։ Եթե դա չարեց, նա դառնում է աշխարհի քաղաքացի, որը կարող է ողկի կրել յան ազգանոնը եւ դրանով բավարարվել այդ տեսեք դուք տվեցիք հայի սահմանումը կարծես թե բավականին դիպոփ եթե փորձեք նույն կերպ տալ ինքնության սահմանումը եւ փորձենք հասկանանք ինչ է ինքնությունը այդ սահմանումը ինչպեսին կլինի տեսեք տեսեք եթե ես հիմա ինքնության դասական ակադեմիական բացատրությունով սկսեմ կարծում եմ ձեր լսանու ամեն մի ակադեմիական mass-ով զբաղողորտից չդա կարող շատ հագից ցիտել ինձանից ավելի լավ Ավանդական ընդհանվաց ինքնության ատրիբուտները կամ բաղադրիչները դա մարդու կրոնն է, նրա մշակույթը, հա, լեզվամտածողությունը, ազգային պատկանելության գենետիկ կառուցվածքը եւ բազмаթիվ այսպիսի օղանիշներ, բայց ելի եմ կրկնում, սրանք մենք կարող ենք քննարկել ոչ 21-րդ դարում, ել չի ասեմ ոչ 20-րդ դարի գոնե քեսից։ Ինչու՞։ Որովհետեւ աշխարհի զարգացումը, այսպես պայմանական ասենք զարգացումիշտ չէ որ լավ իմաստով զարգացումը, տարել է մարդկությանը այնպիսի ճանապարներով, որ մարդիկ բարձապես որոշել են, կտրվեն այն սկզբնախթբուններից, որտեղից որ եկել են, հա։ Եվ այդ նույն դրամաբանությամբ, եթե մենք ավելի հետ գնանք, ուրեմն պետք է անցնենք, որ հայկերպարը դա հեթանոս հայքն է։ Կամ եթե մենք քննարկում ենք 301 թվականից հետո, հայկերպարը դա քրիստոնյա հայն է կամ եթե մենք դա կննարկում ենք օրինակի համար, ասենք վերցնենք նո 13, 14, 15, 16 եւ այլ երրորդ տարերում, ապա այртеն էստեղ մենք տեսնում ենք կամած կամած քրիստոնեական արժի համակարգի առաքելական եկեղեցու գծից նահանջ եւ ապա մենք կարող ենք տեսնել օրինակ կաթոլիկ հայերփարը, կարող ենք տեսնել այդ ավելի ուշ ավետարանչական հայերփարը, կարող ենք տեսնել ընդհանրապես այսօր ցավալի օրինակի տեսքով Իսլամադավան հայերի կերպարը։ Հիմա ես ուզում հասկանալ, եթե մարդը ընկալվում է հայ իր կոմից, իր գիտակցության մեջ որն է այդ հայը։ Դրա համար այսօր իմ համար քիչորական արժեհամակարգով ապրող հայը, որը մեծամասնություն է հայկական իրականության մեջ, նույնիսկ այն հայը, որը որեն համարում է էթանոս կամ չգիտեմ համարում է աթեիստ, հա, այնուամենայնիվ նա այդ արժեհամակարգից ծնվում է ու զիթեջուր эտ արժե համակարգին մոտ կանգնած է այստեղ արդեն ես չեմ փորձում առանձնացնել տանել առաքելական կամ եւ այլ որովհետեւ ինքս ունենալով ու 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 բազմաթիվ ոնկերներ շատ լավ արեկամներ եւ կաթոլիկ եկեղեցու ներկայացուիչ եւ ավետարանչական եւ հայ առաքելական լինելով վերջինիս ներկայացուիչ բոլորըս պետք է հասկանան որ 21-րդ դարում ինքնության գծերը մի քիչ սկսում են տարբերվել մեր խնդիրն է մենք կարողանում ենք ավակ իղբորպես գրկել այդ գիտե՞ թե չէ ես կուզենայի էստեղ մի հետաքրքիր օրինակ բերել։ Ինց համար Լիբանանը եւ Լիբանանի հայությունը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում եւ առիթից օգտվելով ցանկանում եմ ողջունել իմ բարեկամներին, որոնք ոչ այդքան լավ որեր են անցկացտում Լիբանանում։ Ա այնտեղ կա մի շատ հետաքրքիր, շատ հերոսական մի գյուղ իր արմատներով Մուսալերցի, բնակիչներով, որ այնչար է գոճում։ Եվ եթե դուք նայեք անջարի հաթակագծին ինքը նման է կարծեք թե Թևերը բարձած արտիվի որի գլխամասը հայ առաքելական եկեղեցու հատվածն է թե մնակությամ թե եկեղեցու դիրքով եւ թևերը ավետարանչական եւ կաթոլիկ համայնքների ներկայացներն են եւ այդ յուրահատկության մեջ չեմ կարող բնդել հատուկ են արել բայց բնականաբար իմաստ են դրել Ա եւ այդ արտիվը ոչ կարող է թռնել առանց այդ մի թևի կամ ընդհանրապես կամ էլ թևեր առանց գլխի։ Հիմա ինձ բացատրեք, խնդրում եմ, այստեղ ես ինչ ինքնության դասական ակադեմիական բնորոշում պետք է բացատրեմ։ Ոստի մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուրս մի կողմ եթե դնենք որոշակի գաղափարական արժե համակարգի аль парզ սուղակի նայելով մեր միմյանց մի աչքերի մեջ հասկանանք որ մեր մեջ չկա ոչ մի բաժանարարքից եթե մենք ասում ենք որ մեր սիրտը ցավում է մեր ազգի համար եւ մեր հայրենիքի լինենք որևէ կրոնի ներկայացուցիչ որևէ գավառախոսության կա քաղաքական նկատիուն եմ առաջին հերթին ներկայացուցիչ կամ առավել եւս եթե մենք Ա, կանքնում ենք եւ սկսում ենք ինչ-ինչ սպիտակավորումներ -ինչ տալ իմ համար անընդունելի արևմտահայ կամ արևելահայ եւ այլն։ Դա մեր մշակույթի, մեր մեծ ինքնության մի բաղադրիչ է ընդհանրելը, որը միավորվում է մի հաստատության մեջ՝ Հայ եւ Հայաստան։ Եվ եթե մենք դուրս ենք գալիս դրա մեջ, մենք յենթայինքնության համ արժե համակարգեր ենք ստեղծում։ Եվ այդպիսի օրինակները լավտեղ չեն հասցրել շատերին, ինչպես որ օրինակ սլավոնների պատմության մեջ է հասկանու՞մ եք։ Ու այսօր շատ-շատ ազգեր, այդ թվում մեր ոչ հերոու հարևանները, ըհա, տողորված են, որ այդ ինքնությունը հավաքական լինի, այլ ոչ թե յենթային ինքնության բաժանումներով։ Այսպես մի հարց կոնֆլիկտային հարցը ուղի կարողալ լինել, բ, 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 բնավ չքննադատելով եւ բնավ վատ բան ճանաչանալով ասել, ուղղակի այսպես, թե իրավիճակը է ստացվում, երբ որ Հայաստանի պետական շահը եւ կաթոլիկ երկրների պետական շահերը կարող են բախվել կամ ավետարանչականների որտեղ որ իրենց կենտրոնականը այդ երկրի շահերը կարող են հակադրվել Հայաստանի պետական շահերին։ mm -hmm. Այդ մարտիկ, ովքեր կաթոլիկ են կամ ովքեր ավետարանչական են, ինչ դիրքորոշում պիտի ստիպված լինեն ընդունել արդյոք։ իրենց դիրքորոշումը պրոհայկական, պրոհայստանյան կարող է լինել, որովհետև ամեն դեպքում իրեն Թեկուզ Վարչական իմաստով mm -hmm. այլ կառավարման համակարգի մեջ են, ոչ հայստանյան։ Շատ տեղին լավ հարց եք տալիս, այս հարցին եթե որովև մեկը էմոցիոնալ պատասխան է, բնականաբար կուզենա պատասխանել այնպես, ինչպես կարծեք, թե դուք մտածեցիք, այսինքն այո կարող է հակադրվել։ Բայց եթե պատմության օրինակը վերցնենք, օրինակ նույն մուսալերան հերոսամարտի ռեկավարը, ավետրանչական եկեղեցու ներկայացուցիչը կամ ռեկավարներից, գլխավոր ռեկավարներից մեկը։ Այն դեպքում, երբ որ կար արեմուտքի շատ-շատ երկրների կողմից գոնե, եթե չասենք անտարբերություն, կամ Սառը այսպես օկնություն, հա չակերտա որ ասաց։ Բայց դա չխանգարեց մարդկանց հանուն իրենց հայրենիքի, հայրենակիցների պայքարել։ Ավելին ասեմ ձեզ, այսօր դասական ավանդական կուսակցությունների շարքերում նույն ներկայած, կամ նույն ծեր նշած 3 կրոնների ներկայացուիչ կամ հարանվանական ավելի ճիշտ եկեղեցիների ներկայացիչներ։ Խնդիրը հետևյալի մեջ է։ Ինչպես որ այդ հայտնի խոսքը կա՝ «վատ աշք չկա» կամ «վատ մարդիկ»։ Ես նույնը կարող եմ այստեղ ասել ը քրիստոնեական արժեհամակարգի մեջ vat հասկացություն չկա, եթե մարդիկ հավատում են աստծուն, կամ vat մարդիկ, որոնք այդ արժեհամակարգերը կարող են այնպես աղճատել, այնպես սուղակի դարձնել աղբ բարիզբոնի mashtով, որ դրանով քանդեն մարդկային ամեն ինչը, հա? Եվ բնականաբար, այստեղ չենք ներողություն եմ խնդրում, չենք էլ կարող մերժել որ նույնը չի կարող, չի կարելի ասել, օրինակ, հայ քրիստոնյա արաքելական եկեացուներ կա՞ծ չի մասի։ Ինց համար սկզբունքը հետեւյալն է. հанցագործը, դավաճանը միշտ էլ դավաճանի, եթե նրան աչալուր լույս աչքը դը բաց թողնի։ Եդ Ուրիշ խնդիր է այստեղ, որ մենք պետք է տարբերակենք պաշտոնների դիրքում լինելու, կառավարման համակարգերի մեջ լինելու խնդիրները։ Այսինքան եթե մենք ունենք անվտանգային հարցեր և կարծում ենք, որ այդ անվտանգային հարցերը կարող են ինչ-ինչ խնդիրների այս կամ այն ճշտոնի լինելու դեպքում, эստեղ արդեն պետք է լինի պետական համապատասխան մոտեցում եւ օրենք։ Բայց երբ որ մենք փորձում ենք հասկանալ հավաքական իմաստով པարս քաղաքացին վաղախրամատում կանգնած կ կրակի թե՞ չէ, կարծում եմ այստեղ պետք է հասկանալ, որ եթե այդ հավաքական շահի մեջ այդ քաղաքացին իր յուր չեփական շահատեսնին նա բնականաբար առաջինը գրակելու եւ պաշտմանելու որովհետեւ նույն դրամաբանությամբ եւ ֆորմալականները սարդարապատում կամ ընդհանապես մեր ազատա մարտինեին մասնակցում հակառակ նրա որ իրենց կրոնների mass-ով էլ շատ բան արքելքեր այդ մարտիկ չեն մասնակցում այդ իմաստով նրանք պայքարում են այդ հավաքական շահի մեջ իրենց ունենալու տեսնելու պահպանելու mass-ով հա եւ բնականաբար այստեղ են բար ճշմարտությունն է, ինչպես մենք ճանապարհ կդնենք, այդպես էլ այդ ճանապարհը մեզ կտանի այնտեղ, որտեղ որ մենք նպատակ ենք դրել։ Եթե ճանապարհը մենք լավ չենք դնում, ճիշտ չենք դնում, բնականաբար այդ ճանապարհում մենք միշտ ունենալու ենք ցակող քարեր, որոնց վրայով քայլելը սուղակի հանցագործություն է լինել։ Այդ տեսեք, հազոր ազգային պետականության մասին ենք հաջող խոսում։ Հազոր ազգային պետականություն ունենալու համար արդյոք պետք չէ պահպանել մեր մշակույթը, որից էլ կբխի արդեն մեր ամուր ինքնությունը։ Կբացատրեք հազոր ազգային պետականություն, մշակույթ եւ ինքնություն կապը։ Շատ բարի։ Եկեք նախ ես դես հարցնեմ ինչ ենք հասկանում մշակույթ ասելով, մեր մշակույթ ասելով։ Օրինակ մենք հասկանում ենք, որ դրա մեջ կարող է մտնել Շարլազնա ոըը կամ մենք կարող ենք հասկանալ, որ դրա մեջ կարող է մտնել միայն Մարտիրոս Սարյանը, կամ մենք կարող ենք հասկանալ, որ դրա մեջ կարող է մտնել այն մշակույթը, որ համշենահայերն են ստեղծել։ ես ուղղակի Այո, կարող ենք, որովհետեւ լայն իմաստով կարող է դասալ, այսինքն բոլոր հայ հայկական ազգային մշակույթը չէ։ Այո, եթե դա միայն ստեղծագործական կամ արվեստին մասօք չէ։ Ես ընդգծեցի, մենք ազգային մշակույթ են, չէ՞, ասում։ Այսինքան ազգայինի մեջ արդեն ինքնին բացառվում է ալգահա փարախոսությունների դոմինանտ դառնալը։ դա Լինի դա քրիստոնեություն, լինի դա քաղաքական հոսանք, այսինքն եթե օրինակ վերցնենք, parz օրինակ վերցնենք գրող, որը որ դաշնակցական է եւ գրող, որը որ օրինակ -որ, որ, ռամպկավար է, երկուսն էլ ունեն քաղաքական հայացքների սուր հակասություններ, բայց երկուսի ստեղծած արժեքներն էլ հայ մշակույթի բաղադրիչն են, ճիշտ է։ Ահա որ եմ եթե մենք այդ բղアドրիչները միավորում ենք եւ այդ անունը դնում ենք հայ ազգային մշակույթ բնականաբար ինքնության պահպանման հարցում տարօրինակ էլ կլինի որ մենք չկարծենք որ մշակույթը պետականության ազգային ինքնության պահպանման գործիքակազմերի մեջ ամենակարևորներից է եթե մենք չենք դնում դա բնականաբար մենք անզեն ենք դառնում, որովհետև միայն քրոնական, միայն քաղաքական գավառախոսություններով գալ և մարտուն ասել՝ դու հայ ես, անկարելի է, որովհետև այն գավառախոսությունները, որ մենք բերում ենք, նրանց մեջ ոչ մի ազգային գավառախոսություն չկա։ Նույնիսկ քաղաքական գավառախոսությունները, եթե վերցնում ենք, չե։ Վեր ազգայինը հասցած է կամ կապիտալիստական կանգավար խոսքամ կամ այսպես ավելի այսպես խոսենք ազատականություն որտեղ կա այդեղ որևէ հիշատակում ազգայինի մասին ուղղակի դրանք կարող են այո դրանք կարող են օրինակ վերցնենք ինտերնացիոնալի ինչ է իրենից ներկայացնում չէ ինտերնացիոնալ դա սոցիալիզմով տողորված քաղաքական հոսանքների կուսակցությունների միավորող մի հարթակ է որտեղ որևէ մեկը ազգայինը պետք է վերջ դասի Իմիջաբաց ասեմ, մենք պատմության մեջ ունեցել ենք նաև քուսակցներ, որոնք տրոհվել են այդ պատճառով։ Եվ այս պարագայում, ինչու ես ընդգծեցի, ինչ մշակույթն է նկատունենք։ Եթե մենք արձանագրում ենք ազգային մշակույթը, եւ շատերի համար չգիտեմ, ինչու ազգային բառը մի քիչ այսպես վանող է դառնում, հակառակ ազգայինը այն տոլերանտությունը պահպանող իմ կարծիքով միակ զենքն է, որը պետք է իր զավակների մեջ տարբերակում չդնի եւ հասկացնի որըտեղ աղբի ու նախ սկսում է ազգայինից, հետո ստանում է այլ, այսպես գծեր, որտեղ տարբեր-տարբեր հավելված անուններ ենք տալիս. հայ առաքելական եկեղեցու ներկայացուիչ, հայ ավետարանչական, հայ կաթողիկե կամ կաթոլիկ։ Այս դրամաբանությունը այսօր 21-րդ դարում ցանկանանք թե չէ, հաճելի լինի մեզ համար թե չէ, կա իրականություն, ուրիշ ֆնթիր է որքանով ենք մենք կարողանում բոլորին այդ մայր հայաստան մեծ գաղափարի տակ համախմբել որովհետև երբ որ երկրաշարժ էր ոչ մեկ կներեք չէր մտածում այդ ժամանակ ինքը հայ ավետարանչականից ուղարկված օքնությունն է հագոստիկ կամ սանտի աստանոм թե հայ կաթոլիկի։ Դե ասենք ոչ մեկ չերել մտածում լեհի ու ուգարկացնել ֆրանսիացու թե գերմանացու ուգարկացնել, ասենք կամ ավստրիացու ուգարկաց հիվանդանոցներ։ Բնականաբար։ Բայց կարծում եմ լեհերը այդքան ավելի շատ սրտաճարչային լինում, քան թե ասենք, հա, քանթե ասենք այն մարդիկ, ովքեր որ գալիս էին եւ հայեին եւ փորձում էին ինչ-որ բան անել։ Այստեղ տեսեք, էլի եմ կրկնում, մենք պետք է հասկանանք, սկիզբը ո՞րն է։ Եթե մեն կերկնում եմ, ընդգծում եք, որ մենք սերում ենք հայկի ժառանգներից, հայկի մոտ խոսել այլ գաղափարախոսություններից, որոնք իր համար իր ժամանակում ընդունելի չէին արնովազն ծիծաղելի է։ Եթե մենք խոսում ենք տրդատի ժառանգներից, ընդհանրապես այլ արժեհամակարգերի հետ ենք սկսում աշխատել։ Ուրիշ խնդիր է։ Այդ արժեհամակարգերի բարոյախրատական մասը օրիգինալ թիրը նշանություններն ու ընդհանրությունները ներքին տարբերությունները առաջացման պատճառները եկեք վերադառնանք արդեն մեր հիմնական թեմային խնդրում ասեք որոնք էին առաջին հանրապետության առաջացման պատճառները ինչ հանգամանքների ելումով կարողացանք 18 թվականին ստեղծել առաջին հայկական հանրապետությունը պետականության երկար բացակայությունից հետո բավական ծանր Ես կասեի պայմաններում ինչու ցաներ մենք առիթ ունեցանք խոսելու առաջին հարաբեդության մասին տարբեր արտակներում բայց միշտ մի կարևոր այսպես նշանավոր գիծ է գալիս որ չի կարելի համեմատել առաջին հարաբեդության հիմնադրման ստարտային եթե կարելի օգտագործել այս բառը պայմանների եւ նույն այն պայմանների հետ որ ներկայիս հարաբեդությունը է ստեղծում որովհետեւ այն պայմանները որոնք որ կային օրակի անմարտկային էին ես ասեի տարածված ցաներ հիվանդություններ գաղթականության հազարավոր հոսք հազարավոր այլ չասեմ սպանդ ցեղասպանության տեսքով որը շարունակվում էր մերթը բերտ արդեն իր ալիքներով եւ հետո էլ կրկնվեց նորից մենք ունենայինք մենք ունենինք լրջագույն խնդիր կadrերի massо ասել, որ հայրենասերներ չկային բնականաբար արնովազան տխմարություն կարող է լինել, բայց ասել, որ այդ հայրենասերների մեջ փորձառուները, մասնագիտացածները մեծ թիվ էին աշխում, բնականաբար դա էլ ճիշտ չէ։ Եվ այս պայմաններում մենք ողակյորեն հանդգնում ենք ոչ միայն հանրապետություն ստեղծել, այլ մտածել, որ այդ հանրապետությունը քաղաքակիրթ պետություն պետք է դառնա մոշակույտ պետք է զարգացնի, քարթություն պետք է զարգացնի։ Ասիրականության մեջ բարակամներ պետք է ասեմ, որ այդ մարտի ներքին հավատք ունեն ինչ որ գաղափարի շուրջ։ Այդ ինչ որ գաղափարը կրկին քիչ 40%-ս հավակական են երկու հասկացություններ՝ ազգ եւ հայրենիք։ Եթե այդ հավատքը, այդ գաղափարի շուրջ չլիներ, ես վստահ չեմ, որ օրինակ Համասանի առաջին դասախոսները գթողներին իրենց եվրոպական համասնական քրթական համակարգերը եւ կգային ապրանք թղափողող գնացքով ու մի կտոր հացի այսպես pašարներով օրական տրվող աշխատեին այդ հայրենիքում ես վստահ չեմ որ այն մարդիկ ովքեր որ տեսնելով որ diffidem դեռ դեղամիջոց չկա սովորական պարզ լաթերով փաթաթված կմոթնեին իրենց հայրենի այլնակիստեին հայրեն, հայրեն փորձեին առողջ պահեմ, բուժեին եւ այլն։ Իսկ այն գաղափարական վերանձնային մտնոլորտ կար այդ ժամանակ Հայաստանում, որը ստիպում էր մարդկանց ամեն ինչ անել պետություն կայացնելու համար։ Ասել որ բոլորի ոդ բնականաբար ոչ։ Երբեք չին լինում որ բոլորի ոդ հասարակության մեջ նման գաղափարները գերիշխող լինեն։ Բայց հասարակության մեջ կան լոկոմոտիվներ, որոնք իրենց հետևից այդ հասարակությանը տանում են։ Իրենց օրինակով են տանում։ Հասկանում եք, երբ որ առաջնորդը խոսում է արթարությունից, ինքը վայելում է բոլոր բարքերը ու բարիկները ներողություն ու փորձում է այդ բարիկերին խողարկելով խոսել նորից նույն արթարության մասին, այս լոկոմոտիվը արդեն կարծ ճանապարհը ունենալու։ Եթե հասարակությունը տեսնում է դա, ամենավեհ գաղափարը անգամ հասարակության համար արժե զարգկվում է եւ որևէ ձև չի կարողանում արդյունք տալ։ Բայց երբ որ հասարակությունը տեսնում է օրինակ, նույն Հովանես Քաջազնուին օրինակը ցանկանայի վերել, որ մարդը լինելով երկրի վարչապետ, մասնագիտությամբ ճարտարապետ, փորձում է նույնիսկ մասնակցել վերանորոգման աշտանգներին, իր զավակների մասով ինքը խնդիր ունի ծառայել, չծառայելու մասնակցելու ռազմական գործողություններին, ռեալ մասնակցելու։ Եթե Մարթը այս իրավիճակում նույնիսկ հանրապետություն է անկում ապրում, այնուամենայնիվ որոշում է մնալ հայրենիքում բոլոր-բոլոր խնդիրների վրա խաչ քաշելով ուրիշ հարցը ճիշտ է անում, թե սխալ է դա խաչ քաշելը, բայց գնում է Սկայլին, ուրեմն այս Մարթու արժի համակարգի մեջ ինչ որ բան, այն պիսիներ ինչպեսին պիտի լիներ ոչ ով նրա կողքին են լինում այն մարդիկ, որոնք այդ նույն արժա համակարգը ցույց են տալիս, բայց առաջիներն առաջիների մեջ են լինում, որ ամենահարմար պահին վայելելով ամեն ինչ այդ վայելքով հանդերձերանում են, այստեղ արդեն խնդիրներ են առաջանում։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ անկախ ժամանակից կամ ժամանակներից, եթե այս երկու հենքային գավաթները մեր մեջ չկան, ազգի եւ հայրենիքի մեri համար ամեն ինչ հարափոփող կարող է դառնալ այլ տեսակ հաջող կարելի է լսել որ մենք անհատների ազգ ենք եթե փորձենք համեմատություն անցկացնել այլ ազգերի հետ այօրինակ հարևան պետությունների արդյոք մենք անհատների ազգ ենք թե ինչ որ ժամանակ անհատները ավելի շատ վառ են Երևան և այսպիսի կարծիք է ստեղծում շատ բարի տեսեք յուրաքանչյուր ազգ դա նման է երեխայի ինչպես դաս իրակես Ինքը այդպես էլ գնալու է։ Եթե մենք դաստիարակության տակ հասկանանք պետականության արկայություն կամ դրա բացակայություն, ի՞նչ էլ պետք է հասկանանք, որովհետև եթե դու ճունես սեփական ազգային պետականություն, որը անընդհատ սկսում է ամրանալ բոլոր արհավիրքներին, այսպես ասենք, հաղթահարելով։ Ինքը սկսում է ամրացման հետ մեկտեղ նաև ո՞վ ներքին ջիղը ամրացնել որպեսզի դու հավակականության մեջ տեսնես։ Երբ որ դա բացակայում է, դու սկսում ես քո անհատականության մեջ փրկությունը տեսնել, որովհետև քեզ հավակականության մեջ միավորոխը չկա։ Ոստի դու սկսում ես ծնել տարբեր երկրներում մարդկանց, որոնք իրենցով վառ անհատ են դառնում, քանի որ նրանց նպատակը հաջողության ցգտելն է։ Որտեղ նրանք խնդիր չեն դնում։ Ես հայ եմ Որոման ուրիշ հայերի պետք է գտնեմ։ Նա խնդիրը դնում, ես այս պահին պետք է գոյա տևեմ, որտեղ տեսնում եմ, որ իր հայրիկը հազիվ ինչ որ կեցություն է ապահովում, իր պապը մի կերպ է դա արել, ինքը ավելին է ձգտում եւ ինքը այդ հանրության մեջ ինտեգրվելով կարողանում է կրկնակին անելով լավը ստեղծելով, հասկանալով որ ինքը խնդիր ունի, ավելին հասնել։ Հետո ասում ենք, վայ, մենք ունեցանք այստեղ ոչ հայկական միջավայրում հայտնել հայ գիտնական։ Բանուհանս, իսկ առաջին հանրապետության մեջ անհատների եւ հանրության դերակատարումը նշանակությունը որ նեղավ ռեժիստիան կայացման այդ գործում։ Տեղին հարցեր, շնորակելով նախորդ միտքը։ Առաջին հանրապետության հիմնադրման հենց սկզբում դա ակնհայտ որեն Երևան։ Երբ որ անհատները որոնք դողորված էին հիմնականում այդ գաղափարներով փորձեցին ստեղծել պետություն։ Հանրությունը ինքը այնպես չէր, որ օր առաջ նստած սпасում էր այդ պետությունին ինչ է տալու։ Ավելին, հանրությունը մի քանի ամիս նույնիսկ չերել դիակցում մեծամասամբ։ Թե օրինակ, ինչու է պայմանավորված, որ կառավարությունը գտնվում է այլ երկրի մայրաքաղաքում։ Նկատունեմ Վրաստան, Թբիլիսի։ Թբիլիսի։ Եվ այստեղ արդեն նաև հանրության մեջ անհատները լուր դեր խաղացին, ինչպես որ Արամ Մանոկյանը, որը այս իրավիճակում իր վրա էր վերցնում պատասխանատվությունը, նույն կառավարությունը իր նամակ, կառավարությանը ուղարկված իր նամակներով հստակ պահանջներ դնելով, որ չի կարելի այս աշխատաճով պետություն ստեղծել, հա? Անհատներով էր պայմանավորված, երբ որ մարտիկ ունենում էին ինչ-ինչ խնդիրներ, Եմ men կունեցել եք նախարար, որը տնտեսական մեծ արանքների անվան տակ, եթե չեմ սխալվում, ինքնասպան նույնիսկ եղավ, հետո արթարացված, որովհետեւ անոր իսկապես մարդ մեղավոր չէր, բայց իր անվար անհատականացանկերով նա ցույց տվեց, որ իր համար բարձր արժեք է այդ երևույթը։ Եվ կրկնում եմ, եթե ես մարդիկ իրենց անհատականությամբ չկարողանային այդ փուլում այդպես անել, հնարավոր չէ լինի շատ բաների հաստել բայց դա դեռ չի նշանակում որ դա ճիշտ է այդ անհատականությունների միայն աշաթանքը այդ փուլում իրենք գալիս էին նման լուսման որովհետև իրավիճակային դաս իրակչական հարթակ այսինքն պետականության անկախ պետականության պակասը այդ հարթակին ստիպել էր նման անհատների ծնել հետո է որ մենք պետք է տեսնենք որ համակարգը ինքնին խորթայնացումից հետո բերեց, ստեղծեց այն մարտքանց, ովքեր հանրության հավաքական կերպարներ էին սկսում ձևավորել։ Ճիշտ է, մենք այսօր սովորենք ասել, գիտեք, մենք ունեցանք շախմատի չեմպիոն Տիգրան Պետրոսյան, Վիկտտոր Համբարツյան, գիտնական ՍՍՍ եւ փորձում ենք նրանց տեսնել անհատի համակարգի մեջ, բայց այդ անհատի համակարգերը հավաքական էին, ներկայացնելով իրենց պետությունը եւ ազգը կանոնսքի ժամանակը բացի որ անհատ եւ պետություն շահերը այստեղ կային նաեւ գերտերությունների հետաքրքրություններ, շահեր, դիրքորոշումներ, այլեղ կարճ, ապա այդ 18-20 թվականներին գերտերությունների դիրքորոշումները շահերը որոնք էին ասում։ Նպաստում էին ստեղծմանը հարաբերության թե չէին նպաստում քարոզային։ Բարեկամաս, ոչ մի օտար պետություն չի կարող ցանկանալ նպաստել ինչ որ մի պետության ստեղծման, եթե ունի ընդեղ շահ։ ըհը եթե ունի շահ, ինչպես արաբական աշխարհում ողջ պետությունների դեպքում ենք մենք տեսնում որտեղ շատ լավ հարուստ նաֆտ կա արհեստական պետությունների ձևավորման ձևաչափ։ Բայց մեր Պարագայում մենք ստեղծում ենք այնպիսի մի հردեհի իրավիճակում, որի համ նա առաջին համաշխարհային պատերազմ էր, որտեղ այդ երտերությունները այնքան էին տարբեր հատվածներով իրար հարվածել որ մեզ մեր մասով այդ պահին մտածել, որ մենք ինչ-որ մի բան ենք ստեղծում, իրենց ինչ-որ բան ներկայացնող հարթակ, դրա ժամանակը չի հավատացնում։ Մանավանդ որ կայսրությունները էին փльзуվում այդ պահին։ Եհը, Ուրիշ խնդիր է, որ երբ որ մենք ստեղծվեցինք, ինչպես էին ստեղծվեցին, ինչ այդ գերտերությունները փորձում այս հարթակում վերադարձնել իրենց ազդեցության ցակիցները կամ գործոնները ամեն ինչ։ Ինչպես էին անում, փորձում էին նախ վախի մտնելordi նոր պատերազմի նոր կորուստներ ունենալու mass-ով ընթարկեսնել՝ միուսները այդ վախը հաղթահարելու երաշխիքներ տալու միջոցով հաղթահարել եւ հանրությունը ստիփացնել ընտերլեցումներից մեկը փորձում էին ազդեցության գործակալների ձևաչափով դա անել փորձում էին տնտեսական այսպես ասենք հնարավորությունների միջոցով դա անել եւ բնականաբար այս ամենը չեր կարող չազդել հասարակության վրա։ Եթե որ մարտիկ աղոհացով են որոշներին ընդունում, հետո մարտած բացատրում են, որ դա ճիշտ է։ Բայց ģեր դերությունների մասով էլ մենք մի անգամ խոսել ենք Սիրելինոեմի ձեր հետ համեմատությունների մասով։ Այստեղ առանձին օրինակներ ժամանակի պահանջից ելնելով բնականաբար չենք ^{**} բայց լայնի մասով ղերտերությունները ամեն ինչ անում էին որเพզի կամ այդ հայաստանը եթե հնարավոր է պահպանել որเพզ այդ писին եւ կառավարելի դարձնել կամ չպահպանել այդ писին բայց էլի կառավարելի դարձնել IC2 որոշումների մեջ նաև գալիս էր շահերի հարցը։ Հանրությունը, որի մասով շահեր տեսնում, օրինակ, օրվահաց որ ունենալ սեղանին, թե սпасել երբ է այդ հացը լինելու, բայց թախտի վրա ունենալ ինչ որ բաներ, եւ հանրությունը գնում էր ավելի իրատեսական ուղղուն։ Եթե կարճ, ապա առաջին հանրապետության անկման պատճառները, որոնք էին, ըստոք այդ գերտերությունների շահերի բախումներ, թե ուրիշ պատճառ կար, այդ առաջին հանրապետության, բալի, առաջին հանրապետության անկման պատճառները չեն սկսվել 1920 թվականին առաջին հանրապետության անկման պատճառները ըստ իր սկսվել են 1919 թվականից երբ որ մենք սկսել ենք կտրուկ մեր արտաքին քաղաքականության ուղեցիծը փոխել եւ սկսել ենք մտածել որ հավաքական արևմուտքը կարողանալու է մեզ ապահովել ամեն ինչով մյուս կոմիցել են ծայրահեղության ենք գնացել հավաքական արևելքի այդ դեպքում ռուսաստանի եւ ա, այդ անհավասարակշռությունը մեծ բերել նրան, որ մենք պարզապես լարել ենք մեր դեմ այդ կողմերից մեկին, mm -hmm. ինքը ինչ արդեն անկասելի գործընթաց է ^{*} բերել։ Այս պարագայում մենք պետք է հաշվանանք, որ քիչ առաջ խոսում էինք լոկոմոտիվների եւ հանրության մասին։ Եթե այստեղ այդ լոկոմոտիվները ճիշտ քալ չեն կատարում, հանրությունը ինքը լուծումը գտնելու է, բայց միշտ չէ որ այդ լուծումը բոլորի համար ընդունելի է լինելու հատկապես եթե խոսում ենք անկախ պետականության դիրքերից դրա համար պետք է իսկից բան է հաշվարկել մենք ինչ ենք ցանկանում եթե մենք ցանկանում ենք իսկես գոնե ցանկանում որ մենք ունենանք ազգային անկախ ինքնիշխան ուժեղ պետություն ուրեմն մեր դիվանագիտությունը համապատասխան բոլոր գործիքակազմերով մեր տնտեսությունը իր նույն ձևաչափերով մեր բանակը իր նույն ձևաչափերով մեր քրթական գիտական համակարգը իր նույն ձևաչափերով պետք է զարգանա միաժամանակ հասկանալով մեր վերմակի ճափը եւ այդ վերմակի ճափով ճիշտ կողնորոշվի եւ ճիշտ քայլեր կատարի ինչպես ճիշտ արդեն առանձին զրույցի թեման է կարծում շնորհակալություն ձեզ պարոն հովանեսյան հետաքրքիր զրույցի համար կարծում եմ պատմության դասերը Ես հիմս մեկ անգամ արժևորելով դիտի կարողանանք այսօր մեր պետությունը ոդքի հանել կանգնասնել եւ զարգացնել եւ այսօր մեր զրույցը նաեւ հերթական օկրությունը պիտի լինի այդ հարցում ես հիշեցնեմ որ այսօր թաղավարում մենք զրուցում ենք Երևանի պետական համալսարանի դոցենտ պատմական գիտությունների տեխնացումը հեր հովանեսյանի հետ շնորհակալություն ձեզ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք պատմական սենշուրժագայություն մեզ հետ անցկացնելու համար։ Հուսով եմ պատմությունից մենք չենք զլանա եւ դասեր կքաղանք, որովհետեւ ապագայում էլ ճանաչենք այն քննիները, որ ունեցել են կանցալում եւ ունենք ներկայում։ Շնորհակալ ենք, որ մենք հետ եիկ։ Իմի շնորհանդի